Բարի լույս, իմ շատ սիրելի հետևորդներ ջան։ Հույսով եմ, որ բոլորդ լավ եք, սիրելիներս, ես էլ եմ լավ։ Ճիշտ է, այսօր մի քիչ տակը ցածրացնենք սրա, որ շուտ չի եռա։ Սիրելի հետևորդներ ջան, ուրեմն այսօր մի քիչ ուշ եկա, որովհետև երեկ հիմի կասեք, թե ինչ ա, բկլիկ էիր, ինչ էիր, կոնֆետը կերար, ուրեմն ինչ ա, սուրճի հետ ասացի, հատ կարամել չէր, էլի ժելե էր, չիմացա, որ ժելե ա, հենց երևի ատամը պոկեց, պոկեց, հիմա այսօր մի քիչ ուշ եմ եկել, հետո մեր Էվի քույրիկը թթու ուզեց, ասեց կարաս թթու դնես, ասեցի, ոչ չեմ կարա։ Երեկ գնացել եմ տուն, մեր մոտից, էս ներքևը մի քիչ թանկ ա։ Մեր մոտից կաղամբ եմ վերցրել, գազար, բազուկ, չորացրած սամիթ, սխտոր եմ վերցրել, կանաչ պղպեղ եմ վերցրել, մեկը կծու, լոլիկ վերցրեցի, բանի համար, ձվածեղի համար, ինչու չէ, և ընդ կարող եմ ուտել, սիրելի հետևորդներ։ Հա, սխտորն էլ դնեմ ստե, որ չմոռանա։ Հիմա ինչ ենք անելու, սիրելի հետևորդներ ջան։ Տես, բանը, սխտորը, բանը կմաքրեմ, գազարը, բազուկը, բոլորը կմաքրեմ, սիրելի։ Հիմա ես ջուր եմ, կաթսայի մեջ ջուր եմ լցրել, էս չոր սամիթը պիտի խաշեմ, որ իրան համն ու հոտը նորմալ տա։ Բայց ես իրան էս չորացրած ծաղիկներից մի քանի հատ վերցնելու եմ, որ ունենց հենց չոր դնեմ։ Երկու տեսակ, և խաշած, և ունենց։ Սրա հետ խաշելու եմ, մի րոպե, էս լվացքի մեքենան դադարի։ Հա, սիրելի հետևորդներ, հիմա այս չոր սամիթը դնում եմ եռաց, սրա հետ կմաքրեմ նաև բազուկը, գազարը, էն էլ կկտրտեմ, մի քիչ կխաշվի, որ հետո թթվի, ասենք, բան ա, էլ իրանը պրոտեզ ա, չի կարա, որ հեշտ կարենանք օգտագործենք, ուտենք։ Հիմա էսի դրեցի, բայց ջուրը ոնց որ մի քիչ քիչ ա, էս կաղամբի ջուրն էլ եռում ա, կաղամբը խաշելու եմ, սիրելի հետևորդներ, մի քիչ լցնեմ ստե։ Ավելի լավ ա սա ստեղ եռացնեի, տարան մեծ ա։ Էս տարան մեծ ա, ավելի լավ ա ստեղ եռացնեմ։ Շուտ-շուտ էլ գազարը մաքրենք։ Հլա եկել եմ, շորերս էլ չեմ փոխել, ասում եմ վռազ-վռազ անեմ, օրը անցնում ա էլի, վռազ-վռազ մաքրեմ, դնեմ, ամեն ինքը խաշեմ, հետո որ հեշտ լինի։ Սուրճ էլ չեմ խմել, տունն եմ սուրճը խմել եկել, սիրելի հետևորդներ ջան։ Սա էսպես։ Վայ, ես էլ պոկեց, ոյ քիզբը։ Պոկեց, թե դուրս եկավ, չիմացա։ Ասարք։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, այս ինձ երկար կտրտում եմ։ Երեք մասի եմ բաժանում։ Ահա։ Սա բազուկն էլ մաքրենք։ Սիրելի հետևորդներ ջան, բազուկն էլ եմ լցրել, պիտի հետևենք, որ շատ չեփվի, որտեւ ինքը որ թթվի, այնտեղ էլ ա փափկելու, որ շատ փափուկ չլինի։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, հիմա կաղամբն եմ դնում, մի քիչ խաշում եմ։ Խաշում եմ, որ ինքը համ շուտ թթվի, Համ էլ փափուկ լինի, կարենա մերևի քույրիկը, որ կարողանա ուտի։ Ահա։ Էս թող հլա խաշվի, տնամ ինչի մեջ եմ հանելու դնեմ։ Հատ սենց շուռ տանք, որ հավասար խաշվի։ Դե չէ, չեմ ասում խաշեցի հենց բան դարձրի, կնիկ ջան, Էվիկ ջան։ Այնքան որ հավասար լինի, էլի խաշել, խաշել ասելով որ չենք ասում ճաշ ենք եփելու։ Այնքան որ մի քիչ իրան այդ բանը, սարդությունը կոտրվի։ Ես նենց էլ կուտեմ, ուղղակի քո համար եմ անում, որ կարենաս ուտես։ Եթե պինդ եղավ, չես կարա, էս կողմ, էն կողմ չես կարա ուտես։ Ինչ անես, դե ինչ պտի անես։ Էտա։ Մի քիչ սովորականից թող փափուկ լինի։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, սրանով վերջացնենք, մնացածը ես կանեմ, հետո թթու դնելու այդ մոմենտը կնկարեմ ձեր հետ միասին։ Սիրելի հետևորդներ ջան, ասեցի հետո թթու դնելու մոմենտը կնկարեմ, բայց մոռացա ասեմ, որ այս մոմենտը որ հանում ենք, նայեք հա, չի եփի, տոլմայի ոնց եք տոլմայի կաղամբը բան անում, եփում, այդ չափսի ա լինելու, որ ինքը մի քիչ էլ թթվի, ավելի ա փափկելու, ասենք որ ատամ չունի, իրա այդ տեսակ մարդկանց համար, թե չէ մեզ համար ինչ էլ լինի, մենք ուտում ենք, որ պրոտեզ ա, մարդիկ չեն կարողանում ուտել, ուրեմն այդպես կարելի է անել։ Այդ տոլմի կեղևի, տոլմի համար որ խաշում եք կաղամբը, այդ ձևով, այդ չափսի։ Էս էլ ա լավ։ Հանեցինք։ Մեջին ինչ կա, չկա, բոլորը հավաքում ենք, որ շատ չխաշվի։ Իսկ պուճուրիկները։ Հիմա էսի ենք լցնում, սա ենք լցնում։ Լավ, թող սրանք խաշվի, հետո նորից մնացածը կդնենք, իրար չխանգարեն։ Սիրելի հետևորդներ, հիմա ժամանակն եկավ, որ մեր թթուն դնենք։ Թթուն դնելու եմ էս բանի կաթսայի մեջ, մալիրովնի, մալիրովնի ենք ասել այն ժամանակ, թե հիմա կոչվում է լաքապատած, ինչ չգիտեմ, ինչ ձևի է, ես իմ իմացածով եմ ասում, հետո չասեն, էլի սխալ եք ասում, մալիրովնի չեն ասում, էս սրանով։ Սիրելի հետևորդներ ջան, հիմա սխտորն էլ չէի կտրտել, հեսա սխտորն էլ կտրտեմ։ Սաղ ընկնում ա, սաղ ընկնում ա։ Ով ա գալու չգիտեմ, ով ա վռազում չգիտեմ։ Կամ էլ ճանապարհին են վռազում են։ Էդ ինչ են վռազում չգիտեմ։ Սխտորը սենց մանր-մանր կտրատում եմ, սիրելի հետևորդներ, որ համը շուտ դուրս հանի։ Մարդ կա, սենց կլոր-կլոր են դնում թթվի մեջ, առաջ անգամն եմ տեսնում, որ սենց կլոր թթու դնեն, որ սենց չկտրեն, սխտորը իրան համը ոնց կհանի։ Այս տարիքին եմ էլի, որ մի բանը չեմ իմանում, հարցնում, իմանում եմ, իսկ ոմանք չեն էլ հարցնում։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, հենց ամենատակը դրեցի մի քանի հատ սխտոր։ Հիմի ամենատակը ոնց որ դնեմ էս խաշած մեր սամիթը։ Մի րոպե, որ լավ երևա։ Ահա, այս սամիթը խաշած էր։ Դնում եմ սենց ամենատաք։ Այս բիբարները մեր, պղպեղները կանաչ, ահա, սենց մեջից կտրում եմ։ Այս մեկը չէի նայել, հա։ Ահա, էսի սենց լցնում եմ գազարն ու բազուկը։ Գազարներ լավ է էֆված է։ Մի քիչ էլ որ թթվի, իսկական է լինելու, ատամ չունեցողի համար։ Ասեմ, որ կաղամբը սառը ջրի մեջ եմ թողել, 3 անգամ ջուրը փոխել եմ, մինչև սառել ա ու թողել եմ մի ժամից ավել, մնացել ա սառը ջրի մեջ։ Հիմա դնում ենք, իրարից անջատում եմ սենց, որ լավ տեղավորի։ Նորից եմ սխտոր ավելացնում։ Այս չորացածից մի քիչ մնացել էր սամիթից։ Ճիշտ ասած մոռացել էի, այդ խանութը քյառավուզ չկար, էլ չընկա էս կոմենկոն, որ քյառավուզ էլ բերեմ, բայց դե ոչինչ, բանը, սամիթը կաղամբի համն էլ կտա։ Ոնց որ ստեղ չտեղավորվեց։ Ինձ ասացի կտեղավորվի, բայց դե չտեղավորվեց։ Էմուս կաստուրկայի, կաթսայի մեջ էլ կդնենք։ Էլի կա։ Ստեղ էլ եմ դնում, մոռացա, որ էս արանքում դնեմ սրանցից հետո։ Ահա, էլ թողնեմ էմուս կաթսայում։ Էս կծու, էս մեկը կծու է։ Ինչքան գիտեմ, պետքա կծու լինի։ Ոնց որ կծու չի։ Դե, կծու է, կծու է։ Բա, նոր։ Պոհ, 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 պոհ։ Կծու է, էս էլ թողնեմ էն մյուսի համար։ Դե որ երկու տեղ եմ դնելու, ավելի լավ ա, շատ չլցնեմ ստեղ։ Կեսն էլ կտեղավորեմ էն մյուսի մեջ, սիրելի հետևորդներ։ Սիրելի հետևորդներ ջան, մոռացա ասեմ, էս մեկի բաժնի համար, ուրեմն էս բազուկը որ եռացրել եմ, բազուկը, գազարը, սամիթը, էս էն ջուրն ա։ Ես ջրին աղ եմ ավելացրել, ընդհանրապես ես թթվի աղը բռնում եմ ճաշի համից մի քիչ աղի։ Տենց աչքաչափով ու լավ էլ լինում ա։ Ահա, կեսը կլցնեմ ստեղ, հետո վրեն նորից աղաջուր կբռնեմ, կլցնեմ։ Իսկ էս դնենք մի կողմի վրա, իսկ էս մյուսի մեջ լցնենք էս մնացած կաղամբը։ Էս որ ավելացավ։ Ոչ, չէ, սամիթի ճավերը մնաց ընդ է, բայց կարևորը իրան ջրի մեջ ա հյութը, նշանակություն չունի։ Ամեն ինչից էլ հավասար դնում ենք, սխտորն եմ լցնում։ Գազարն եմ լցնում, սիրելի հետևորդներ, կծու ծիծակը։ Մի խոսքով ասած, այս բոլորը լցնում եմ, սրա մեջ էլ էս խամ ջուր կլցնեմ, աղաջուր կբռնեմ, կլցնեմ վրանները։ Այսենց մեր թթուն վերջացնում ենք։ Սիրելի հետևորդներ ջան, մեկ էլ լավ աղը լցնեմ նոր։ Սիրելի հետևորդներ ջան, ի՞նչն էի մոռացել, լավրովի լիստը։ Ահա, լավրովի լիստն էլ դնեմ։ Կարող եք սկի չդնեք էլ, առաջներում լավրովի լիստ չեն էլ դրել սկի։ Եթե ուզում եք ձեր թթուն շուտ թթվի, մի քիչ քացախ եք ավելացնում ու շուտ թթվում է, սիրելի հետևորդներ։ Էս էլ սենց։ Հիմա այս բռնատս աղաջուրը լցնեմ։ Ինձ թվում է հերիք է։ Ինքը որ թթվի, եռալու է, բարձրանալու է ջուրը։ Սա էլ ստեղ եմ լցնում, մի քիչ պակասեց։ Էն էլ կլցնեմ։ Սա էլ հետևորդներ ջան։ Հերիք արդեն։ Հիմա վրան տաբան ենք դնում, ափսե ենք դնում, որ կաղամբը չմնա դուրսը։ Այսենց։ Ու ամեն անգամ պիտի նայենք, նայենք, սենց սխմենք։ Սխմենք, աղը համը տեսնենք, եթե տեսնենք մի քիչ ալանի է, մի հատ բռով աղ ես ցանում ու լուծվում է ջրի մեջ։ Էս էլ մեր թթուն։ Դնենք թթվի, սիրելի հետևորդներ ջան, երբ որ կթթվի, մենք նորից կհանդիպենք, թթված ժամանակ կհանդիպենք։ Ահա։ Սիրելի հետևորդներ ջան, մեկ էլ թթվից հետո որոշեցի մի քիչ ձվածեղ պատրաստեմ։ Հիմա սոխը տեսեք ոնց եմ կտրտում։ Այն ժամանակները ով էր տախտակ դնում սոխ կտրտում։ Մեր մեծերից տեսել ենք, որ ձեռի մեջ գծեր են քաշել սոխին, կտրտել ու սենց ձեռի մեջ կտրտել են։ Հիմա այսօր շատ վրազելուցս ատենց եմ անում, շտապելուց վրազում ենք։ Ահա։ Հիմա մի քիչ ուզում եմ ձվածեղ պատրաստել, սիրելի հետևորդներ։ Այսօր շտապելու օր է, ճիշտն ասած։ Այս ափսը վերցնեմ, որ գթալս դնեմ մեջ։ Ահա։ Մի հատ էլ էս պղպեղից կտրտեմ, պղպեղով համով ա լինում։ Էլի սենց ձեռից մեջ եմ կտրտելու։ Սա լրիվ վրազ-վրազ ա։ Ահա։ Սերիկ առավոտից եկել եմ, ոտքիս վրա եմ։ Տակը ցածրացնենք, չվառի։ Ահա, մի քիչ բերանը ծածկենք։ Այս ընթացքում լոլիկը լվանանք, սիրելի հետևորդներ ջան։ Տանենք մի հատ ջրի տակ, լավ։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, լոլիկը կտրատել եմ։ Կտրատել եմ, տեսեք, սոխառածը ինչ լավ ա ստացվել։ Հիմա կլցնեմ լոլիկը։ Սիրելի հետևորդներ ջան, աղն էլ ցանում եմ, ինձ թվում աղի չի լինի։ Խառնենք ու թողնենք մարմանդ երփի, որ պետք կլինի նոր տակը կուժեղացնենք, որ մի քիչ պնդանա։ Սել այսպես։ Սել էս ինչ եղավ էս սրա երեսը։ Հատ լվանա։ Սա լոլիկի ջուրը կաթվեց, կաթած։ լոլիկի բան էր, չեղուկն էր գնացել ջուրը։ Ահա։ Ահա։ Սիրելի հետևորդներ ջան, դե հերթը հասավ, որ ձուն լցնենք։ Հեռախոսը տա, Էվո։ Չէ։ Հա։ Էս էլ լցնեմ ու վերջացնենք ճաշից։ Ժամը 3-ն ա, քանիսն ա 3-ն ա, ոնց որ հլա ոտքիս վրա է։ Սիրելի հետևորդներ ջան, հավասար չափով լցնենք։ Շտակ ուժեղացնենք։ Չէ, իմ պաստավկս ինվալիդացել ա, հա, ամեն րոպե ուզում ա անգնի։ Դե թողնենք, լինի, բերանը փակենք։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, մեր ձվածեղը արդեն պատրաստ ա, տակն էլ անջատել եմ արդեն։ Սիրելի հետևորդներ ջան, այսօր էլ վերջացրեցինք մեր հոլովակը։ Խնդրում եմ չմոռանալ բաժանորդագրվել, լայքել, սեղմել զանգակը, ինչու չէ գրվել ձեր մեկնաբանություններով, սիրելիներս։ Ձեզ շատ-շատ սիրում եմ, սիրելիներս, անպայման բաժանորդագրվեք, որ օգնեք իմ ալիքս առաջ գնա։ Սիրելի հետևորդներ, իմ հույսը դուք եք, իմ լավ հետևորդներ։ Շնորհակալ եմ ձեր գեղեցիկ խոսքերի, կոմենտարիաների համար, սրտիկների համար, ովքեր էլ չեն դնում, նրանից էլ եմ շնորհակալ, բայց մնաք բաժանորդագրվեք։ Եթե չեք իմանում ոնց բաժանորդագրվեք, հարցրեք ձեր թոռներին, ձեր ջահելներին, կամ թե ջահել, եթե երիտասարդ ա նայողը, ասեք թե գիտեն ոնց բաժանորդագրվել, ձեզանից բան չի գնում, մեկ վայրկյան ա գնում, սիրելի հետևորդներ ջան։ Դե ինչ ասեմ, սիրելիներս, կհանդիպենք հաջորդ հոլովակին, ցտեսություն ձեզ։ Կհանդիպենք, երբ որ մեր թթուն պատրաստ լինի։